հիմա ավան կա Վահե Գևորգյան, հա, գինեգործ կա, ինքը սեփական գինեգործարան ունի, մեր լավ գործընկերն է, այն գինին, որ համատեղ սենսեի չէ, նախաձեռնությամբ ստեղծեցիք այդ գինին, հիմա էլ արդեն Վահե Գևորգյան գինեգործարանի մասնագիտական աջակցության հաջողն է, հա, իր նախաձեռնությամբ արված է անգլերենի հայտնի ուսուցչուհի եւ իսկական սենսեյա եւ մեծ բնապահպանա, շատ ոգևորված աշխատում է, այս անգամ ուզեցան հենց ամենաբաները 5-րդ դասանցների մի խում լինել տղաների, որովհետեւ ենթադրում ենք, որ իրանք են այդ մեր խաղի այգիների, հա, գինու հեռանկարը կապում ենք նա եւ լավա, որ հետաքրքրված են լսում ենք, չէ՞, մրգային գինիների արտադրություն եւ խաղի գինիների արտադրություն։ Գինեգործության մեջ այդ երկու ուղղությունը իրարից տարբերվում է բավականին։ Տարբերվում է նրանով, որ մրգային գինու արտադրության մեջ գինեգործը պետք է պահպանի մրգի հանուն հոտը, այս տիպիկ այն մրգի մրգային ասելով, օրինակ նռան գինը, օրինակ նռան, որը Հայաստանի բնորոշող է ամբողջ աշխարհում, Հայաստանը շատ ավելի ինդենտիֆիկացնում են որպես նռան գինի արտադրող երկիր, քան խաղողի լեգենդի համաձայն նրան մեջ 365 հատիկ է, քանի որ տարին 1 հատիկ կերակրել 365 հատիկ։ Սելենք ես նրան գինուս։ Հիմա ունենք մի քանի տեսակներ, ունենք հնեցված նրան գինի։ Ինչն է Երևանում արտադրվում։ Այո, հա։ Ունենք լիկյորային նրան գինի, ինչ մրգից, այլ ինչ բացի մրգից, այլ ինչ 7 տեսակ հայկական մրգի արտադրում են։ Երկրորդ ուղղությունը դե խաղողի ուղղությունն է, որը հիմնական գինեգործությունը խաղողի մեջ է։ Հիմնականապես աշխարհում երկրորդ գինին ինչ չեն պատկերացնում ուրիշ մրգից հնարավորագույն պատրաստել։ Ուղղակի չկա առանձին ստանդարտ հայկային գինի համար։ Ինքը չունի առանձին անուն որպես խաղիչքի։ Բայց գինին համարվում է օբյեկտալինի խաղողից։ Խաղողի գինու արտադրության մեջ օգտագործում ենք մի միայն հայկական խաղողը, այսինքն հայկական խաղողի մեջ մեխը հենց կարողանալ, ոչ օգտագործել ոչ միայն հայկական խաղողը, ոչ թե դնել միայն հայկական խաղողի պոտենցիալի բացահայտման վրա։ Եվ նաև գտնում ենք 5 տարբեր մեթոդներ գինեգործության մեջ, որը եղել է տարեր առաջ Հայաստանում գինեգործության մեջ, փորձում ենք բացահայտել, որտեղ արժեքը շատ ավելի դրան մեջ է, քան թե ինչ-որ ժամանակակից գինեգործության մեջ։ Այսինքն գտնում ենք այնպիսի թեմաներ, որով ասելիք ունենան աշխարհում։ Կոնկրետ խաղի գինեգործության մեջ մենք օգտագործում ենք կախանի մեթոդը, հնուցի մինչև հիմա էլ Հայաստանում կա կախանի մեթոդով գինու պատրաստման տեխնոլոգիան գյուղերում, երբ մարդիկ թե միրգը թե խաղողը կախան են անում ձմեռ ուտելու համար, կախում են, կախած խաղողից եղել են մարդիկ, ովքեր գինի են պատրաստել, որտեվ շատ է եղել խաղողը, մնացել է, այդ քանակը չենք երել, հա, ստիպված այդ խաղողից գինի են պատրաստել, այդ գինին անվանվել է կախանի գինը։
Կարոչանը։ Այս դիտիկները մեկ-մեկ մտնում են եւ մեզ վնաս են տալիս։ Հավականաչափ չորացել է, չորացման պրոցեսում ավ միջից դուրս է գալիս ֆոնալուսը։ Երբ անց է կապել հոկտեմբերի 10-ից։ Հոկտեմբերի 15-ից։ Դեռ չէ եկած հերաշխիքը, դեռ չգիտեմ։ Դիտել շատ եմ։ Ձիտ աշխատեք, ընկերներ, ձիտ։ Ձիտ էս, այն այս։ Հիմա շաքարայնությունը մոտավորապես 30% է, 10-ից կլինի 33 եւ արդեն բավարարա։ Այսինքն որ չորանում է խաղողը, կախում են դրա համար, չէ՞, որ շաքարայնությունը բարձրանա։ Ջրազերկում է, այո։ Մենք կախանի մեթոդով 3 տեսակ գինի ենք պատրաստում։ Առաջի տեսակը, երբ որ 100% օգտագործում ենք միայն կախված խաղողը եւ պատրաստում ենք 4 գինի։ Այսինքն ամբողջությամբ այս հավաքած շաքարը խմորում ենք, ստացվում է 16% թնդությամբ 4 գինի, որը 2 տարի էլ հնեցվում է տակառներում։ Շատ մարմնեղ է լինում, մարմինը բավականին պինդ է լինում եւ անպայման հնեցում է պահանջում։ Հավաքում եք ձեռքով, կախում եք այս բոլորը հոկտեմբերին։ Այս ամբողջը ձեռքով է արված։ Անգուն ինքնահոս, ինքնահոս նշանակում է, նայեք, երբ որ խմորումից հետո, հա, առաջի բերանն է ձեր, առաջի բերանը ինքնահոսն է, այսինքն առանց ճզմելու։ Նուրը, նուրը կերեղը։ Ներկելուց հետո արդեն ինքը դառնում է սենց կարմիր։ Մեջը գինի է դրացում։ Այո։ Իսկ չկա որ սպիտակով եք անում։ Չէ։ Չէ, անպայման սենց որպեսզի ես էֆեկտը ստանամ։ Իսկ նորանգի մեջ ինքը բանով։ Չէ, լավ չի նայել, լավ տեսք չի ունենում։ Դա քիչ չէ։ Շատ բարձր որակի գինի է։ Դա մեխր կա՞ մեջը, մեխր կա՞ մեջը։ Ես երկրորդ տարին եմ փորձում։ Առաջին տարին փորձել ենք 100 լիտր ենք սարքել։ Հիմա արդեն այստեղ մի տոննա կա, 300 է, այստեղ տոննա 300 կլինի, էլի։ Մեղրա գինի։ Մեղրը ջրով բացում են, մեղրա ջուրը, հա։ Դրանից տան գինի։ Մեղրի գինին ալկոհոլի 10%-ը։ 11-12։ Ես կարող եմ։ Ես կարող եմ։
մեղր սիրում ես, ուրեմն պիտի սիրես։ Ուտում է շաքարը եւ արտադրում է ալկոհոլ։ Մրգից մրգի շաքարանությունը, դիտությունը, հետո այդ ամբողջ ընթացքը, որի ընթացքում շաքարը վերածվում ալկոհոլի սնդող թթուներ, այսինքն ինչը վերաբերվում է գինու որակական ցուցանիշներին եւ հսկողության ընթացքը կատարում։ Առաջարկեց Facebook-ով գրեց, որ առաջարկում Գարուն անվանում։ Ու մենք հազարավոր անվանումներից, մոտավորապես ասեմ, 1000 մոտ 2-3000 անվանումից առաջարկեց Գարուն։ Եվ ինչպես է փոստացել Եգին Ավոսյան։ Նա հազարավոր, հա։ Ձեր դասերում առաջարկեց անում է, այս գովերը այսպես է։ Մենք կարող ենք ասել շնորհավոր, հա, կարող ենք եւ ցանկանում ենք, որ բարգավաճի, այդ ես միշտ նախանձով եմ նայել Վահեջան այն մարդուն, որը ստեղծում է իր ֆիրման, ու իր ջանքը ներդրում է այդ ֆիրմայի զարգացման մեջ, չէ՞, մշակույթի։ Կարծում եմ, բանա, այդ էլ ուրիշ երանություն է։ Այո, ես վստահ եմ, որ դու այդ երանությամբ ապրում ես, եւ այո, ուզում եմ երկար լինի, ուզում եմ մենք էլ կրթենք, հա, բացի այն, որ ուզում ենք խաղողագործություն, գինեգործությունը որպես ուսումնական բան դառնա, ուզում ենք նաեւ ճիշտ ընտրություն կատարող, բարձր պահանջներ ներկայացնող բան ունենալ, հա, որ պատվիրակում ունենաս, հա, որ այդ պատվիրակում թույլ չտա, որ հանկարծ որևէ ձևով հիմնաչիությունը գործի չէ այդ զարմանալի արհեստը, արվեստը, հա, մենք ամեն ինչ կանենք, որպես պատվիրատու քեզ օգտակար լինելու, այդ մեր ներդրումն ա լինելու, չէ, մենք այդ ձևով կարող ենք մասնակցել, նախ որ խմենք, շատ խմենք գինի, հա, ու կարողանանք տարբերել վատ գինին լավ գինուց, չէ, այդ արդեն օգնություն ա քեզ, շնորհակալ ենք քեզ ներդրումության համար, շատ ուրախ եմ, որ եկել եք, շատ ուրախ եմ, որ գնահատում եք մեր աշխատանքը, որպես գնահատող պիտի սովորենք էլի, պիտի ճանաչենք, իմանանք, հասկանանք, լավը վատից, հա, պիտի փորձ ձեռք բերենք նաև, այդ բոլորը գալիս ավեմ, գինովեմ ես էդ, հա։ Դա չէ ինչեր են գրել։ Ես էլ անցատիվ գրենք, հա՞, հա՞, հիսոր ինը։